Կապիտուլյացիայի ակտ ամեն մի հերցունի մեկ պատասխան, երբ որ ժամանակին ասում էի պետություն, դա նա է, որը ստեղծում է այս հոշոտվող աշխարում, բարեբար եմ խոսում, որ հասկանալի լինի, համապատասխան զենք, որը գերազանցի բոլորին, դուք ամեն օր ձեր առօրյա փոքր այդ հաճույքներով, թե մի մասն է լաղկադության մեջ հայթայթելով մի հատ, ուրախանում եք և բավարարվում դրանով. Ինչու է միշտ խոսել և խոսում այդ մասին? Մի քանի ֆիլմում ասել եմ, երևի դրանք դուք չեք դիտել, 2002 թվականին, 2006 թվականին, բոլորը հիշում եմ, 7 թվականին ներելություն, 2011 թվականին, 2016-ից համարյա ամեն օր, ինչու եմ ես դա միշտ ասել. Եվ գիտեմ, որ մեծ մասը գիտեք, որ աշխարհում կա այ խոշոր գիտնականներ, որոնք ստեղծել են ամենահզոր զենքերը և այլ, հենց դրա մասին էր խոսքը, երկրի չափը կապ չունի, ընդամենը բավարար է, օրինակի համար, որպիսի որևէ լավ զենք ստեղծվի, Շիրակի մարզը լրիվ բավարար է, Շիրակի մարզում մոտարապես Գյուբրու չափ տարածություն լրիվ բավարար է, իր փորձարկումներով ամեն ինչով, բայց նաև լավ չեք հասկացե, որ որքան մենք ենք այլ ազգերի մեջ, այնքան էլ մեր մեջ կան թուրքեր, ջհուդներ, լրտեսներ, ծախվասներ, որոնք երկիրը տանում են կործանման։ Այսօր շատ կարճ եմ խոսելու, երկար չեմ խոսելու, միայն կարդամ կապիտուլյացիայի ակտի տեսքը, տեքստը, որ հասկանաք, դա է այսօր իսկական տեքստը, այլ այն, ինչ ձեզ առաջարկում են, կամ ինչ-որ հատկապես այդ քրիստոնյա աստվածավախները սկսել եք հույս կապել ինչ-որ բանի հետ և աղոթել, միայն թուլակազմ է, թուլամորդն է աղոթում և դրանով կործանում իրեն և իր մտերիմներին, իսկ հայ մարդը պետք է ստեղծեր, որպես իր ստեղծածն էլ իրեն պահպաներ, իրեն պաշպաներ. Երկու հարցեր կան, այդ մասին խոսենք ու կարդամ տեքստը, այլևս ոչինչ չունեմ ասելու և ընդհանրապես երևի ելույթ չունենամ, և տեսնենք, երբ է Անգլիայի թագուհին Եղիսաբեթը Հայաստանի վրա հարձակում կատարում, այդ ժամանակ արդեն չինական Պարիսպը և բուրգերի մասին հայերեն մաքուր այդ ֆիլմը կուղարկեն, որը պատրաստ է, և ցանկալի կլինի բոլոր լեզուներով թարգմանեք, ովքեր լավ լեզվագետներ են, ես լավ լեզվագետ չեմ և տղաներն էլ այլ գործով են զբաղած, որպիսի թարգմանեն, և նրանք լեզվագետ չեն, որպիսի թարգմանեն. Հայտ է ծպտյալ թուրքաջհուդներ, և այսօր դուք համոզվեցիք, որ Հայաստանում իրոք ծպտյալ թուրքաջհուդներ են. Ամսի 9-ին Նիկոլայ ստորագրել էր 6 օր ժամանակ ունեին, 6 օրվա մեջ պետք է այս տականքին գլխատվեր, իր գերդաստանով հանդերձ և բոլոր ազգային ժողովի այդ 88 պլյուս իր մինիստրները, աջակիցները, ֆեյքերը, իր բոլորը պետք է գլխատվեին, քանի որ
նշանակություն չունի, քո քանակը 1 միլիոն է, 10 միլիոն է, թե 100 միլիոն է, եթե այդտեղ ունես աղբ, այդ աղբը ոչնչացնելու է քո իրական մաքուր բջիջները, եթե բժշկական ձևով ասենք, եթե այլ ձևով բոլորիդ էլ հասկանալ է, որ մի լրտեսը ավելի վնաս է տալիս, կան 10,000 զորքը։ Եվ տղաները ուղարկեցին, որ Լևոնը, Սերժը, Ռոբերտը, այսօր դեմ են Նիկոլի արածին, և նրանք, թեկուզ Ռոբերտն ու Սերժը, փորձում են Նիկոլին հանել, և որը չի ստացում, այ ոչխարներ, այ անգրագետներ, այ տհասներ, այդ բոլոր ԱԱՑ, ոստիկանություն, զինվորականներ, դրանք բոլորը Լևոնի, Ռոբերտի, Սերժի շնիկներն են, նրանք եթե երեկով ավակվեն և կսիտային, ոչ միայն Նիկոլը, այլև Նիկոլի հեռու ազգականները մարս մոլորակում այլևս կենթանի չէին լինի, դրա համար խելք ավակիք։ Եվ այս 6 օրը լրիվ բավական էր, թե կուզ նրանք Նիկոլին պատնեշեին, չթողային, որ մահապատիժ կատարվի, ինչպես դուք եք ասում, կցվեին բոլորով մի 5-6 միլիարդ, հետագայում պայմանավորվելով, որ ով էլ նստի այդ փողերը ժամանակին հետ են տալ, ու իրենց գողացածը թե կուզ, և նոր զենքով կանգնեին, Պուտինին ասեն շնորհակալություն, շարունակում ենք պատերազմը։ Նիկոլը ոչ ադեկվատ մարդ է, նա ունի հոգեկան խանգարումներ և միայնակ չէր կարող փաստաթուղթ ստորագրել, և քանի որ իրականում Նիկոլը ոչ ադեկվատ նորմալ մարդ է, դա հաստատելուց հետո այդ փաստաթուղթը, որը առանց այն էլ իրավական ուժ չունի, ընդհանրապես կորցնում էր իր ուժը, և այդ 6-7 օրում արդեն պատրաստ կարողանում է կռիվը շարունակել։ Բայց քանի որ այս բոլոր տականքները միասին են դա կատարել, դրա համար նրանք դա երբեք չեն անի, և Պուտինը, որին Ռուսաստանին այսօր ճշտված արդեն տվյալներով, և միայն Ռուսաստանին է ձեռք տալիս մեր մնալը, Պարսկաստանին, մի քիչ Չինաստանին, ուրիշ ոչ ոքի մեզ ձեռք չի տալիս այս տարածությունում մնալ, երկիր մոլորակի երես։ Եվ նրանք նույնպես լինելով անգլիական ստրուկներ, մի գուցե կարողանան այս օդոզուբոհի ժամանակ մեզ պաշտպանել, թե ոչ, քանի որ մենք անընչունակ ենք, մենք ինքներս մեզ պաշտպանելու, պետք է զենքերը գնենք ուրիշներից, գոնե մեկ զենք, մեկ երկու զենք, պետք է մենք ունենայինք կարևոր զենքերը, թե կուս պատրոնները մենք պետք է ունենայինք, ինչ է մեր մոտ չկային տղաներ, որոնք կարող էին ստեղծել կառավարումով այլ տիպի զենքեր, կային, և հիմնական պատճառը գտեք այստեղ, և պատիժը պետք է կրեն սրանք բոլորը։ Եթե այս աղբից հատկապես Լևոնի չմաքրեցիք, ես հին լոլոներ չեմ կարդում ձեզ համար, որ չասեք նորից սկսեց 90-ական թվականների, դա արդեն անցել է, դա ձեր հիմարությունն է, ձեր ճակատագիրն է, մարդիկ, որոնք հասկացան, որ սրանք քանդում են, իսկ մի մաս բավարարվում է այն տված մի քանի գրոշով, հեռացանք, իսկ մի մասը, որոնք մնացիկ, տեսակ, որ ինչ կատարվեց, նրանք լկտիներից բացի ուրիշի ոչ մի տեղ չեն նշանակում։ Եվ նաև այս արձ, իմիջալոց ինձ թվում է հասկացակ, քանի որ սրանք ոչ Նիկոլին բլոկադա արեցին, հենց իրենց Նիկոլն է սա, և ոչ նաև Նիկոլը և իրենք չորսով թապ տվեցին
մյուսներին և իրենք էլ կցվեցին մի 4-5 միլիարդ, որը գումար էլ չէ, կարող էին նույնիսկ ստորագրությունով վարկով վերցնել և գնել այդ զենքերը կամ պարտքով գնել կամաց-կամաց մարելու համար, նույնը կարող էին Ռուսաստանից գնել, նույնը կարող էին Չինաստանից գնել, նաև Իրանից գնել, հենց Իրանի տարածությունից էլ վերացնել ադրբեջանցիներին, իբր արձակվել են Իրանը քրակել։ Այստեղ Նիկոլը սրանց բոլորի հրամանով տարավ նրան, որ 7 շրջանները տան, և սրանք հատուկ են դրված եղել այդ գործողությունը կատարելը։ Այժմ, եթե մենք դիտարկում ենք Լևոնի, Ռոբերտի, Սերժի և Նիկոլի շարժումները, խոսելաձևը, քայլելաձևը, դեմքի համաչափությունը, ունքերի, աչքերի և այլն, ապա նրանք ոչ ոք էլ այդ չէ, ոչ ոք այդ չէ։ Եթե կարողանաք սրանցից մեկին գողանալ և տանել մի պադվալ լավ ծեցեք, կիմանաք նրանց ազգությունը, որ սրանք ոչ ոք այդ չէ։ Դրա համար ծպտյալ թուրքաջեուտները կործանում են Հայաստանը, և ոչ մի հայ իրականում չկա ղեկավար, միակ ղեկավարը, որի կինը նույնպես ջեուտ է, Կարեն Դեմիրճյաններ, որին գնդակը արեցին, թե պետ Կարենը, թե Գուսկինը լիներ Կոսմիտ, նա Հայաստանի համար մտածող տղամարդ, իսկ տղան նույն ոչխարն է, սրանց նման։ Այժմ բացատրություն այն հարցի, որը մենք այս հարցը պետք է հենց Լևոնի ժամանակ ընդունվեր սա, ինչու չընդունեցին։ Անցած ֆիլմում ասել են, որպեսզի հասկանալի լինի։ Աշխարհը դիտարկեք որպես ինքնաթիռ, և ձեր ասած Տամոշնյան անցնում են կանցակետերը, և այստեղ բարձանում է Հայաստանը, Արցախի հետ միասին այդ ինքնաթիռը, և մի կողմից էլ Ադրբեջանն է բարձան։ Ադրբեջանը ցույց է տալիս իր անձնագիրը, իր անձնագրում երևում է, որ դա նրա ձեռքն է օրինակի համար։ Հայաստանը ցույց է տալիս մեկ այլ անձնագիր, բայց Հայաստանին ասում են, դա նրա ձեռքն է, կոմ դու ունես քո ձեռքերը, այսինքն Հայաստանը պետք է հենց սկզբից 94 թվականին ճանաչեր Արցախը որպես Հայաստանի անբաժանելի մարդ, և Գետաշենի, և Բաքվի հայերի, Կիրովաբաթի հայերի, նրանց ունեցված և այլն, այդ ամենը գումարելով փոխարեն վերցնում է այս տարածությունը որպես Հայաստանի անբաժանելի մաս, և միանում է Հայաստանի։ Աշխարը, քանի որ ճանաչում է Հայաստանին, տեսնում է, որ Հայաստանը ձեռքը, որը կոտրված էր, վերանորոգել է, աշխարը լուր կլիներ։ Իսկ եթե աշխարը պետք է խոսեր, այն ժամանակ էլ պետք է խոսեր, այս ժամանակ էլ պետք է խոսի, և Արցախում թե այսօր, թե 90-ական թվականներին, թե 88-ից սկսված հայ տղաներն են Հայաստանից գնացած, թեկուզ նույնպես այսօր Աղալքյալա կարխալցխայից և այլն արտասամանից եկաց հայ Ռուսաստանից, բոլորն էլ կռվում են այնտեղի համար։ Ինչն էր այստեղ հարցը? Այստեղ հարցը այս հենց սա էր, որ թուրքաջեուտները չէին տողնում, որ Արցախը դառնա Հայաստանի անբաժանելի մաս, և համապատասխան փոխանակում է տեղի ունեցել։ Համապատասխան փոխանակությունը պետք է ասվեր, եթե այսօր մենք վերցնենք Արցախի իրական քարտեզը Գետաշեն-Մետաշեն հետը, մենք կարող ենք այս մասից ավելացնել, թուրքերին ասել այս մասը, մենք այստեղ ենք և այստեղ, թուրքերը այս մասը ընդհանրապես չէին էլ մտնի, մենք այս մասը պետք է ապահովենք։ Բայց քանի որ Նիկոլը դրածո էր, Նիկոլը վերցրեց այստեղ մեկ փոքրիկ փուչիկի նման բան, որը
Պարզել չէ ինչպես միանում է այստեղ, ռուսը որքան կմնա, միշտ այդտեղ կռիվները լինելու, մինչև ռուսը զբաղվի օրինակի համար Դոնբասով կամ Թուրքիա այսօր նաև կարող է Անգլիայի դրտմամբ ստեղծել նաև Ղրիմում պատերաս, ռուսը չհասցնի այստեղ որևէ բան և մեզ կսեն նույն ձևով մորտել, կտրել Արցախը և այնտեղ մարդկանց մորտել։ Դրա համար մենք, եթե դուք չգիտեք, մենք գիտենք սրա պատվիրատուն ով է, քանի որ Էրդողանը, որ իրենից և Թուրքիան իրենից աշխարհում ոչինչ չի ներկայացնում, նահատատա է տալիս Ֆրանսիային, նահատատա է տալիս Ամերիկային, այսինքն նրանց հետևում կանգնած է ձեր լեզով ասած գողականների շեֆը, Անգլիայի թագուհին։ Դրա համար այդ ցիրկը դուք դիտելուց հետո պետք է հասկանայիք, որ միակ տարբերակը, որ մենք առաջ գնայինք, մեզ կանգնացնեին, և դա պետք է կատարվեր, օրինակի համար 10-15-րդ օրը համապատասխան զենքերը միանգամից ցանել և սկսել ոչնչացնելով գնալ, այդ ժամանակ նրանք կկանգնեն, և միևնույն ժամանակ ինչու չեն նավթամուղ գազամուղը ոչնչացվել, կամուրջները ոչնչացվել։ Եվ այս հարցերի պատասխանը նաև այսօր շատ մարդիկ տվեցին, բայց այժմ ամենակարևոր պահը կապիտուլյացիայի ակտը, մենք պետք է ճանաչենք այդ կապիտուլյացիայի ակտը և աշխարհին ներկայացնենք այսպիսով, եթե դուք մտածում եք, որ ռուսական զորքը կանգնած է և հայերը պետք է գնան այնտեղ, ինչ որ գնան, մեր վանքերից մեկը, դատի վանքի կասեմ ինչ, գնան այդ եկեղեցում աղոթելու կամ այնտեղ մնա ինչ որ մի եկեղեցական, դա արդեն ոչ բնական է, և թուրքը իր թուրքությունը միշտ պետք է անի, դրա համար արդեն եղածը եղել է, եթե պետք է տրվի, փաստաթղթերով էլ կարող են տալ, եթե չէ այնտեղ մնալ, անիմաստ է, քանի որ ռուսը նաև այստեղ չհասկացա, որ այդ մի փոքրիկ կտորը, երբ որ մենք տալիս ենք 10,000-ից մեզ թողնում 2,000-ը, նույնիսկ իրեն համար հետագայում կտեսնի, որ իր զորքին էլ հետնեն մորթելու այդտեղ, դրա համար կապիտուլյացիայի ակտը այստեղ ամեն մի մաս կարդալուց կբացատրեմ, այսպես գոնե հայերը անգլերեն պետք է թարգմանեն, և Հայաստանում գտնվողների այդ ազգայնական կառույցները Անգլիայի դեսպանատան դեմը միտինգ անեն, թե փոքրիկ ցույց, թե մեծ ցույց, և միևնույն ժամանակ փոխանցեն դեսպանին, որպեսզի փոխանցի իրենց տագուն այս ամենը։ Այս գործամբ հայ ազգի ներկայացուցիչները ընդունում են հայ արի ազգի սպարտությունը և կապիտուլյացիա Արցախի Հանրապետության 145,000 հայերի, որը կազմակերպել էր երկիր մոլորակի անորեն տեր Անգլիայի թագուհի Եղիսաբեթ II-ը, պայմանավորված հարձակում գործելով թուրք ազերի, սիրացի տերորիստ վարսկանների, Ղազախստանի, Ուկրաինայի, Բելարուսի, Իսրայելի, վրացու անմիջական մասնակցությամբ և Անգլիայի և ԱՄՆ-ի ոչ անմիջական մասնակցությամբ 2 միլիոն բորենի բանակը ոչնչացման գործողություններ սկսեցին, որին օգնում էին նաև քո թուրքաջհուդ Հայաստանի Հանրապետության ղեկավարները 30 տարիների Հայաստանի Հանրապետությունը քանդող և ավիրող։ Այսքան ինձ թվում է հասկանալի։ Այս հաջողված ցեղասպանությունը աշխարհի երկրները դիտում էին և լոր էին միայն այն պատճառով, որ դա Եղիսաբեթի երամանն էր, աշխարհի արարիչ ազգից ոչնչացնելու և փոխելու երկիր մոլորակի իրական պատմությունը ոչխարներ և մեկ հովիվ Եղիսաբեթ, 200 տարի հետո ամեն ինչ սին է նշանաբանով, որպեսզի աշխարհի անօրինական տեր Եղիսաբեթ II-ը և նրա Ալթայից բերած պորենիները գոլ լինեն հայ ազգի, արի ազգիս
հայ արի ազգս հանձնում է Արցախի ամբողջ հանրապետությունը ազգերի կոչվող բորիններին և մեղրին մնում է անարիք։ Առաջարկություն Եղիսաբեթ II Անգլիայի թագուհուն, որը նույնպես անօրինական թագուհի է։ Անօրինական թագուհի, եթե օրինական թագուհի, ապա հայ արքայի ծարքայի հավատարմության մատրանի ցույց տվեք։ Համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետությունը նույնպես պիտի վերացնես աշխարհի երեսից։ Եթե գոնե քեզ թագուհի է զգում, ապա քո աճեցած վայրակ բորենի այդ խղճուխ թուրք ազերիների փոխարեն պատիվ ունեցի և Հայաստանի Հանրապետությունում ցեղասպանություն կատարիր քո իսկ անգլիական զորքի միջոցով։ Դա պատիվ կբերի քեզ և երիտասարդ ազգ Անգլիան կոտորի աշխարհի առաջին ազգ հայ արի ազգիս, այս էլ հասկացեք։ Դա աշխարհի օրենքն է, արքայի ծարքայի դեմ կոնե թակավոր։ Շնորհակալություն Ռուսաստանի Դաշնությանը և առաջարկում ենք մեկ ամիս մնալ խաղաղապահ, որպեսի հայ արքա ազգս թողնի հայի էթնի կողի Արցախ հողակտորը բորենիների պայ չդառնալու համար։ Առաջարկում ենք Ռուսաստանի Դաշնությանը 102-րդ ռազմական բազան տեղադրել եղբայրական Թուրքիայում։ Ինչպես գրված է Ձև Մագիա գրքում, Աստվածաշնչում Եղիսաբեթը չոբանն է ամբողջ աշխարհը ոչխարները։ Դրա համար չեմ զարմանում, որ Եղիսաբեթի ոչխարները լռեցին ևս մեկ անգամ, երբ 200 միլիոն բորենիները մորթում էին Արարիչ ազգիս։ Գիտենք նաև, որ այդ ստով կորոնավիրուս վակցինայով և դիմակներով է սպանում աշխարհը և հայ ազգիս։ Միայն որպես քեզ հրճակած իբր թագուհի, հայտնիր անգլիո-հայ պատերազմի սկիզբը։ Եթե դու վախենում էիր, որ հայը կարող է զարգանալ և քեզ ոչնչացնել, ապա թագուհին պիտի ազնիվ լինի, կկարգեիր քո հսկիչներին հայի էթնի կողում։ Իսկ եթե մտադիր ես, որ ջհուդ ցեղին վերացնես և վախենալով հայի նշանակես իբր երկիր մոլորակի գաղտնի տեր, հայի պատիվը վեր է նույնիսկ էթնի կողից, իսկ աշխարհի մարդկանց քանակը կրճատելու համար կարող էիր մեզ հարցնել։ Այստեղ հարցը որն է, որպեսզի հասկանաք, դուք կարծում եք, որ հրեաներն են աշխարհի տերը, բայց հրեաները չեն, որպեսզի աշխարհում հնարավոր է ինչ-որ զենք ստեղծեն, Անգլիան վերացնեն, դրա համար ցուցադրում են հրեաները և վարագույրների հետևում Անգլիան է կանգնած միշտ։ Նույնը Լևոնը անում է իբր Ռոբերտ, Սերժիկ և այլը, նույն անգլիական կեղտոտ գաղտնի խաղը խաղում են նաև այս մասը, այդ մասին է խոսում, և հավանականություն կա, որ Հայաստանն էլ վերացնի և Իսրայելի վերացնելուց հետո իբր աշխարհի այս կորոնավիրուսը ավարտելուց հետո մեզ դնի հրեաների այդ կեղտոտ խաղի տեղը, որտեղ հայեր կան, նրանց գումարներ և այլն, այդ երկրները քանդեն, կավիրենք, ինչպես թուրք հրեաներն են կատարում այսօր Հայաստանում։ Դա ինձ թվում է հայերը չեն գնա այդ քայլին, ու նշեցի այդ մասին, որ չեն գնա։ Դեռ չէ, բայց ուշացնում ես և տանում անվերադարձ կործանման երկիր մոլորակը։ Նաև ամեն օր հետևիր Ստոունհենջի վրա սարսափելի պատկեր կերևը, դա կլինի քո կառավարության վերջը և դաժանմահը։ Մենք ենք դա կառուցել, որ հասկանաս քեզ ոչ հայտնի տիեզերքի օրենքները։ Մենք նման կերպ չենք ղեկավարել երկիր մոլորակը, պատերազմ, սով և այլ խարդավանքներ։ Մենք մի հատիկանից ծորենից ստացել ենք մեկ հասկը բազմահատիկ։ Մենք մայիս խոտաբույսից ստացել ենք կուկուռուզը և փրկել վերին կարմիր ցեղին Հյուսիսային Ամերիկա։
Մենք ընկածաղկից ստացել ենք կարտոֆիլը և փրկել ներքևի կարմիր ցեղերին հարավային Ամերիկա։ Մենք բաշանել ենք աշխարհը խելոքների և ագրեսորների և եղել պատնեշ նրանց միջև թույլ չտալով պատերազմ։ Քո ղեկավարման ձևը տապալում է ունենալու, դաժան տապալում, մարդիկ այնքան էլ հիմար չեն, որքան վախեցնում կամ հիմարացնում ես, մենք ընդունում ենք քո ցանկությունը, քանի որ զիջել ենք քեզ աշխարհի ղեկավարումը, բայց մենք կանգնած կմեռնենք ազգովի։ Բարին եմ ձեզ ցանկանում քո բորինների հետ միասին, միայն հիշեցնեմ, որ միայն խարդախն ու վախկոտն է շրջապատվում բորենիներով, դու գնում ես ինքնակործանման, գիտես ինչի, արդեն արգելվել է հայ արքայից արքայի կողմից, հայ և ոչ հայի անուն ազգանունով բոլոր գիտնականների և ինժիներատեխնիկական աշխատողներին, այլևս ոչինչ չեն ստեղծի։ Միայն հիշեցնեմ, այդ էթնիկովը ավերելով և տալով քոչվորին, դու քեզ ես պղծում, ինչպես աստվածաշունչ ստիպողական այդ մարդասպան գրքում ես նշում, հայ աշխարհի աղն է և պիտի լինի ամենուր, բայց քո պապերի վայրագության ժամանակ արդեն հայի մի մասը արդեն աշխարհով մեկ է տարածվել։ Նրանց դու չես գտնի, նրանք նույնիսկ քո պալատում են, բայց դու չես հասկանա, թե ովքեր են նրանք։ Հայ արիազգիս մաղթանքները քեզ Եղիսաբեթ և քո աճեցրած վայրագ ցեղերին, որոնց ազգես համարում, պատիվում ենք։ Եվ այս միգուցե ցանկանում եք մի քիչ ձևափոխել, ավելի գրագետ գրել, քանի որ ես գրականության մասնագետ չեմ, և այդպիսով պետք է ուղարկել և նաև ինտերնետում տեղադրել տարբեր լեզուներով, որպիսի և մարդիկ և բոլորը հասկանան, որ սա հայ արծիվները չկրվեցին, որ սա պարտադրված էր այդ լեկտիվությունը ամենալեկտի աշխարհի տիրոջ կողմից։ Եվ այստեղ մոռացան նշել, միգուցե պետք է, միգուցե չէ, կարող ենք ավելացնել, դե սպասեք, դա էլ ավելացնենք սրանից առաջ, որևէ մի թերթում, դա կլինի 8-րդ թերթը։ Այստեղ 8-րդ էջում եմ մցրել, մենք գիտենք, որ քո պապի Գևորգինգի հրամանով են թուրքերը կատարել 1915 թվականի ցեղասպանությունը, բայց դու գերազանցում ես պապի և ավելի սարսափելի վայրագություն անում։ Եվ վերջում այս ամենը հայ արիազգիս մաղթանքները քեզ Եղիսաբեթ և քո աճեցած վայրագ ցեղերին, որոնց ազգես համարում, պատիվում ենք։ Ու սրանով վերջացնել, պետք է մեկ անգամ այդ լեկտիվությունը կատարող հրահանգիչին, պատվիրատուին, հայ ազգի կողմից, ոչ թե Հայաստանում ներդրված լրտեսների այդ Լևոն և այլն, ներկայացնել այս ամենը, որ մենք գիտենք, և տարածել նաև, որ աշխարհը տեսնի, որ այդ հիմարի կատարածները մենք գիտենք, որ ինքն է կատարում, ոչ մի ազերի, ոչ մի թուրք, եթե ռուսների ասած դաբրոն տված չլինի, այսպիսի բան չեն կարողանել, նույնիսկ ռուսը, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ այսօր ամենահզոր երկրն է, թեկուզ չինացին, թեկուզ պակիստանցին, ոչ մեկը չհավատակ, որ աշխարհում առանց Եղիսաբեթի կարող է որևէ գործողություն կատարել, իսկ եթե ձեզ թվում է, որ Էրդողանը եկավ Պուտինին և այլն, Ալիևին, Համոզեց և այլն, սրանք բոլորը Եղիսաբեթի կողմից ստեղծված խաղեր են։ Ես հիշում եմ մի անգամ YouTube-ում
մի փոքրիկ նկար կար, դրանց ազգականների նկարներ պետ տեղադրել մի այսպիսի հաղորդման համար, և մի հայ աղջիկ, աղջնակ մի տայս 2 տարեկան, ինչ-որ վերմակ էր կարել Եղիսաբեթի թոռի երեխայի, այդ տղա երեխաներ ծնվել դրա համար, և նրանք այդ վերմակով, թե շորեր, նման մի բան, ֆոտոնկարվել են և ցուցադրել, կոնե այս կինը պետք է համաչեր, երբ որ Ջիվան Գասպարյանը դուդուկով 4 անգամ հրավիրվել է իր պալատ դուդուկի արյա կատարելու համար, սրանք ամոթ չունեն, բայց պետք է նշվի, որ մենք գիտենք, և դա երբեք չեն անի այս նշված լկտիները, սա պետք է անեն, սրանք երբեք չեն անի, սա պետք է անեն իրական հայերը, այս հայերը, ազգությամբ, հայ արի ազգի ներկայացուցիչները, և բացի դա, նաև պետք կարող եք այստեղ նշել, ես մոռացա ասել, կարող եք նշել, եթե ցանկություն ունեք, ես ավելի կոպիտ եմ այս ամենը գրել, կարող եք նշել նաև, որ ինչ ես առաջարկում դու, մենք կարող ենք մեր ստացած ցանկացած գիտական և այլ գյուտեր անմիջապես հաղորդել ձեզ, եթե նման բան չլինի, ապա պատժեք անմիջապես, նման ինչ-որ բան եթե ցանկանակ ավելացնել, բայց ես թվում է այս կոպիտ ձևը ավելի լավ է, այսքանը միայն, երևի այլևս չխոսեմ, քանի որ այսօր մի քանի ֆիլմ դիտեցի, թե Հայաստանում ինչեր է կատարվում, թե օֆիցիալ այդքան 4750 կարծեմ, բայց իմ հաշվարկներով ավելի շատ է, քան ասում են, և ռազմագերիներն են շատ, և վիրավորները, որոնք ամբողջ կյանքում 10-20 տղա տարեկան տղաները անվոտ, անձեռք, և այլանդակված պետք է մնան, սա այս ամենի մեղավորը, սա կազմակերպած այս բոլոր տականքներն է, և իրենց գերդաստանով բոլորը պետք է գնդակահարվեն, վերջասած նրանց վերջին վարորդը, վերջին հավաքարերը, ավելի լավ է Հայաստանը լինի 800,000 մարդ, 1,500,000 վերացվի այդ աղբակույտը, քան այդ աղբը պչացնելու են ներսից ամեն անգամ Հայաստանը, նրանք փորձելու են ավելի պչացնել, և այսօր մոռացա ասել նաև սա, խալխուլ վիճակում է Հայաստանը, հնարավոր է նաև Թուրքիայի հարձակումը, դրա համար հայեր պատրաստ եղեք ամեն ինչ, և որ աշխարը աշխատում էր և աշխարը ստեղծում էր, այս 30 տարիներում սուտ չխոսենք, մի մասը պարաբությունը չգիտեիք ինչ անեիք, մինչև 12-ը քնում, վեր կենում, մի կեր, մի տեղից, մի փոքր մակարոնի և այլն, մեծ մասը դա այդպես է եղել, չասեք, սխալ է մասը, ճարում այդ օրը անցավ, սպասում հաջորդ օրվան, և դրա համար էլ ոչ միայն ձեր 30 տարիները տանուլ տվեցիք, և ձեր երեխաների 30 տարիները, նաև 30 տարիներում ձեր երկիրը հափշտակված ավերված է այսօր, հանքերի միայն մի քանի տոկոս է մնացել, այդ էլ կլապեն, և իգուցե առանց դրա էլ արդեն դուրը տան երկիրը, այսքանը։